Արդեն այսօր ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը համոզիչ հաղթանակ է տանելու ընտրություններում։ Սողոմոնյան. Շավարժ Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրել է. Արդեն այսօր ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը համոզիչ հաղթանակ է տանելու ընտրություններում։ Դրա մասին վկայում են թե Փաշինյանի հանդիպումները տարբեր մարզերում, թե մարդկանց արձագանքները մեր փողոցներում եւ բակերում։ Հիմա խոսքս ուղում եմ Քոչարյանի աջակիցներին եւ նրա համար աշխատողներին։ Լավ հասկանում եմ, որ ձեզնից շատերը մեծ գումարներ են ստացել Քոչարյանի ընտանիքի անդամների կամ նրա շրջապատի անձանց կողմից եւ հենց դա է ձեր շարժառիթը նրա համար աշխատելու համար։ Նախապես նշան, որ չեմ ընդունում եւ չեմ հարգում ձեր արածը։ Ձեր արածը արդարացում չունի, բայց Աստված ձեր հետ, ձեր գործն է։ Հիմա ամենակարևորը, ընտրություններից հետո չփորձեք լարել իրավիճակը, չփորձեք ինչ-որ բաներ հրահրել, չփորձեք դեմ գնալ ժողովրդի կամքին։ Ես ձեզ զգուշացնում եմ։ Հակառակ դեպքում ձեզ շատ դաժան պահեր են սպասվում, հայտնվելու եք ժողովրդի ոտքերի տակ, արժանանալու եք արհամարանքի եւ անարգանքի։ Նման մարդկանց ես կորակեմ հայ ժողովրդի թշնամիներ, Հայաստանի թշնամիներ, եւ նրանք կարժանանան համարժեք վերաբերմունքի։ Ես զգուշացրեցի, ով ոնց ուզում է, թող հասկանա։ Շավարժ Սողոմոնյանը նաև անդրադարձել է Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանի երեկվա միջադեպին։ Չարենցավանում բնակիչների հետ Քոչարյանի հանդիպման ժամանակ Միկին նրան մեղադրեց թալանի համար։ Դրանից հետո մենք տեսանք, որ Քոչարյանի մոտ ոչինչ չի փոխվել, այսինքն այդ մարդը ունակ չէ խոսել եւ շփվել քաղաքացիների հետ, պատասխանել նրանց հարցերին։ Սովորաբար նա դահլիճներում հանդիպում է բերված, այսպես ասած, face control անցած մարդկանց, ովքեր կամ հարց չեն տա կամ կտան իրենց ցանկալի հարցեր, որոնք նախորդ փոխանցվել են այդ մարդկանց։ Մի խոսքով, էժանագին շոուները կազմակերպում եւ փորձում ուժեղ տղա խաղալ։ Մի կողմից դա շատ բնական է, չէ՞, որ Քոչարյանը այն անձնավորությունն է, ում գործած սխալները, հանցանքները, մեղքերը անթիվ անհամար են, եւ բնական է, որ մարդկանց կողմից դրանք բարձրաձայնվելու են, եւ նա դրանից շատ է վախենում, շատ է զգուշանում։ Ինչպես նշեցի, նա խուսափում է մարդկանց հետ անմիջական շփումից, խուսափում են նրանց հարցերին պատասխանելուց։ Այսպես է եղել նաև նրա կառավարման տարիներին, եթե հանկարծ ինչ-որ մեկին հաջողվել է հանդիպել նրան եւ հարցեր ուղղել, ապա այդ մարդիկ արժանացել են դաժան հաշվեհարդարների, ծեծ ու ջարդի, ունեցվածքի խլման, քրեական հետապնդման, քրեական տարերի կողմից ենթարկվել են հալածանքների եւ եղել են նաեւ դեպքեր, երբ մարդիկ զրկվել են կյանքից։ Բավական է հիշել միայն Պողոս Պողոսյանի դեպքը, երբ վերջինիս Պրիվետ Ռոբ արտահայտության համար ծեցելով սպանեցին սրճարանի զուգարանում։ Այո, այսօր այդ կնոջ բախտը շատ բերեց, որ մեր երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է, այլապես շատ հնարավոր է դա լիներ այդ կնոջ վերջին օրը։ Այո, այդ մարդը ունակ չէ խոսել, շփվել մարդկանց հետ, լսել հարցեր, լսել քննադատություն եւ կշտամբանք, տալ պատասխաններ, տալ բացատրություններ, նա միայն մի բանի է ունակ, այնինչ արեցին Պողոս Պողոսյանի հետ։ Դա է այդ մարդու էությունը, այդ մարդու տեսակը, չնայած այս դեպքում մարդ ասելը փոքրինչ չափազանցված է, քանի որ այն ամեն ինչը ես նշեցի առավել տարածված է կենթանական աշխարհում, դրանք ավելի շատ արնախում գազաններին բնորոշ բնազներն են, բայց նա կենթանիների հետ էլ համերաշխ չէ, բավական է հիշել միայն նրա նկարները սպանված առյուծ քշելիս։ Հասկանում եք, շատերը սիրել են, դրանից վեհ բան չկա հայ մարդու համար։ Ու ներկադրությամբ, երբ ես տեսնում եմ պարոն Փաշինյանի երթը տարբեր գյուղերում, տարբեր քաղաքներում, ես բարի նախանձով նախանձում եմ այդ մարդուն։ Ժողովուրդը սիրում է այդ մարդուն, ու սիրում է ոչ թե նրա սիրուն աշկերի համար, սիրում է, որովհետև նա ազնիվ մարդ է, ժողովուրդ ջան։ Փաշինյանը այն մարդն է, հասկանում եք, որ երբ ասում եմ, ես ինձ կզոհաբերեմ ու իմ տղային կզոհաբերեմ, ես նրա աշկերի մեջ, նա շարժում է, հասկանում եք, ինչ որ միտեղ կարողանում եմ կարդամ, ասենք ես տեսնում եմ, որ այդ մարդը իսկապես դա չի խաղում, այդ մարդը նա ուղղակի արդեն զոհաբերել է, հլա միա դուք նրա կյանքին նայեք, նրա երեխեքի կյանքին նայեք ու տեսեք նա ինչ է ստանալու դրա դիմաց, հասկանում եք, նա ճիշտ չի Փաշինյանը, որ հենց ամենց բաներ անում, նա ամեն ինչը մտածված է անում, ու նա ամեն ինչը անում է ոչ փողի համար, նա ամեն ինչը անում է, որովհետև հասկանում է, նա, որ ես ձեզ ասեցի, քո ազգից, քո ժողովրդի սիրուց բարձր սեր չկա, դրանից հարգալից բան չկա, հլը մի հատ մեր պատմության մեջ նայեք, ցանկացած կերպարը, որ պոզիտիվ մնացել է դրական մեր պատմության մեջ, այն կերպարներն են, որը ժողովուրդը սիրել է եւ հարգել է նրանց։ Պարոն Փաշինյանի անունը ոսկե տառերով գրվելու է Հայոց պատմության մեջ։ Ու նրանք, ովքեր պայքարում են նրա դեմ, այսինքն պայքարում են ժողովրդի դեմ,
դրանք վասակներ են, դրանց անունն էլ ամնալու պատմության մեջ, այդ ձևով, նույն ձևով։ Ժորժան, ես այսօրվա լայֆը երկար չեմ մտադրված, որ երկար անեմ, ձեր անդորը չեմ ուզում շատ խախտեմ, որովհետև ասեցի շատ բաներ ա տեղի ունեցել, համացանցում, հեռուստացույցով կարող եք տեսնեք և կարդակ, լսեք, և այո, մենք զգոն պետք ա լինենք։ Տեսեք, պարոն Փաշինյանը, երբ մի անգամ ինչ-որ գյուղ էր այցելում, ընտրություններից առաջ էր ես, ընտրաարշավներից առաջ էր, կամերաներ էլ կային ինտերնացիոնալ, հետևում են ու ժողովուրդը բերեցին, ուզում էին ոչխար մորթեին չթողեց, ասաց մի արեք, դե հասկանալի ասենք, եվրոպացին, որ հասկանում եք, եվրոպացի մոտ ոչխար մորթեք, նա ուշտից կգնա, հիվանդանոց պետի տանեն, կենթանի ես մորթում, նույնպես իմ մոտ էլ ա հիմա տենց, ես որ ինչ-որ միտեղ հոլանդացի եմ, հասկանում եք, ես իմ դուրը չի գա, ես հասկանում եմ, այդ միսը, որ ուտում եմ, ես միս եմ ուտում, վեգետարիանս չեմ, միս եմ ուտում, հասկանում եմ, դա կենթանի, բայց կենթանում բերես մորթես, բայց ասենք իմ, ես չեմ, դուրս չի գալի, բայց ես տեսնում եմ, հիմա պարոն Փաշինյանը արդեն ասում կանգնած է, որ գյուղը գալիս է, մի հատ ոչխար եմ ոտի տակ մորթում, հասկանում եք, այդ սերը ժողովրդի, այդ կուլտուրայի պահելը, հասկանում եք, ինչ-որ բան նա գեր ա դասում, և ամեն ինչ հանգիստ իր հունով անցնում գնում ա, բայց պետք ա զգոն լինենք, այդ մարդը, որ այսօր տեսա դանակով այդ ոչխարի վիզը կտրում էր, ասենք մի մետր, երկու մետր Փաշինյանից հեռու կանգնած դանակը ձեռքը, ես շատ ուրախ եմ, շատ լավ մարդ ա, եկել բան անում, մատաղ անում, բայց նույն հաջողությամբ կարող ա լինի մի հատ մարդ, որ ուզում ա վատություն անի, ասենք հարվածի դանակով բան անի, ու շամենի չնարավոր ա, դուք տեսաք երկու օր առաջ Ֆրանսիայի պրեզիդենտը մոտեցավ ժողովրդին և մեկը սիլեց, չափալախեց իրան, հասկանում եք, ու մենք գիտենք, ես ձեզ նոր ասեցի, մեր ազգի մեջ կա այս սեկտա, սեկտա, որի անուն է դաշտակներ, այդ դաշտակներից, այն Նայիրի Հունանյաններից շատ կան, որ իրանց պապաները ասեն գնանք ես բալկոնից քցի, կգնանք քցեն, ու պետք է շատ զգուշ լինել, ու գիտեք ինչի չեն ասում գնանք ես բալկոնից քցի կամ գնա վնասլու Փաշինյանին, սա էլ եմ ասել, Փաշինյանին ոչնչացնելուց ֆիզիկապես առաջ նրանք պետք է նրա անունը ոչնչացնեն, որը նրանց չի հաջողվում, չի հաջողվում, որովհետև հայ ժողովուրդը իմաստուն ա, հայ ժողովուրդը երկու ձեռով բռնե և պահում ա Փաշինյանին, այն 150,000 թալանչիները Հայաստանում, ովքեր դեմ են Փաշինյանին, նրանք պայքարում են 2 միլիոնից ավել հայ